Կարինեն? Հա, Կարինեն եմ։ Եվ հետաքրքիր այդ ինչի համար ես ինձ զանգ տվել, Կարինեն։ Մենք պիտի հանդիպենք։ Հանդիպենք։ Ինչի համար։ Մենք պիտի հանդիպենք, որպեսզի մեկը միշտ վերջակետ դնենք իմ ու քնյազի շուրջ պատտվող խոսակցություններին, որոնք ես այդքան անհանգստացնում են։ Իսկ ով ասեց, որ դու կամ քնյազը ինձ անհանգստացնում եք, հա՞։ Ես վաղուց արդեն ձեր մասին մոռացել եմ, աղջիկ ջան։ Լսի, Լիանա, կարիք չկա հիմա հեշտակ ձևանալու, առավելևս ինձ մոտ։ Մենք պիտի հանդիպենք ու խոսենք։ Ես արդեն հոգնել եմ այս ամեն ինչից։ Դու ֆիքսվել ես իմ վրա եւ այդ ամեն ինչը ինձ դուր չի գալիս։ Լավ, խնդիր չկա, կհանդիպենք, բայց իհարկե ես պայման ունեմ։ Եթե դու այդ պայմանին չհամաձայնվես, ես ոչ մի տեղ էլ չեմ գա։ Ինչ պայման։ Մենք իհարկե կհանդիպենք, բայց դու մենակ կգաս հանդիպման։ Առանց որևէ մեկի ուղեկցության, ասենք քնյազին չբերես հետդ։ Մենակ եմ գալու։ Լսի, Կարինե, իսկ ինչ-որ մեկը տեղյակա, որ դու որոշել ես ինձ հանդիպես։ Իսկ ինչի այդ հարցը քեզ այդքան հուզում։ Որովհետև այս վերջերս ինչ վատ բան հետը տեղի ա ունենում, բոլորին ինձ մեղադրում են դրանում։ Իսկ ես չեմ ուզում, որ էլի եւս մեկ անգամ բոլորի ուշադրությունը բևեռեմ դեպի ինձ, բարզա։ Հանգիստ տեղի, ոչ ոք չգիտի, որ որոշել եմ հանդիպել քեզ հետ։ Իսկ եթե իմանան, թույլ չեն տա։ Ու դու դա ինձ լավ գիտես։ Լավ։ Ուրեմն մենք կհանդիպենք ու կխոսենք։ Ես էլ քեզ լիքը բան ունեմ ասելու։ Որտեղ։ Դու իմ նոր տան հասցեն գիտես։ Ոչ, բնականաբար։ Դե ուրեմն ես քեզ կտամ, ամ դու գրի քո մոտ, որ գաս իմ տուն։ Իսկ գուցե որևէ սրճարանում հանդիպենք։ Մենք մոտիկ ընկերուհիներ չենք։ Ու կարիք չկա, որ մենք սրճարանում հանդիպենք, իրար ջան ասենք, ջան լսենք։ Դու ավելավ արի մեր տուն, համ էլ ոչ մեկ մեզ չի խանգարի։ Ես չեմ ուզում, որ մեր լարված խոսակցությունը կողնակի մարդիկ լինեն։ Հասցեն ասեմ։ Հա, գիտեմ։ Կգտնեմ մի անհանգստացի։ Երբ քեզ սպասեմ, Կարինե։ Մի ժամից։ Լավ, մի ժամից։ Հա։ Այդ քեզ բան։ Ջան։ Ինչ ա եղել։ Ինչ եք սաղը տես թարս-թարս վրես նայում։ Փոխանակ ես բողոքը միալել, դուք եք բողոքում։ Երկու օր ինչ ես տան մեջ մնում եմ, ինչ օին ասես գլխից չբերի գայ աղբիջ ջան։ Այն օրը մեզ մամաներ գցե քացուտակ սատկեցնում, հետո ձեթը բերի գրեցրիկ ոդներից տակ, ընկա ջարդ ու խուրդելա։ Հիմա էլ սենց աղբիջ ջան, տվեք գլուխ մլուխս ցրկել է, գարա։ Սենց բան կլնի։ Մեկ ինձ ես տենակ ասի Իրաքի պատերազմի մասնակից է, ինչ է։ Դո լավ են կարը աչքտել հանել են, կեսավան։ Բա, իմ անում ես փողով քիվը ստարել, ա, ուզում ա գլխից բացի։ Ով է այ կնիկ։ Հենց դու ասքանաս, ու հերիքա քեզ մի ամիտի տեղ դնես, հա։ Ես անգամ չի հաջողվի քեզ մեր աչքին թոս փչել։ Առաջ որ մեծ մամեն քո մասին խոսում էր, ես չի հավատում, քեզ էի միշտ պաշտպանում, բայց բանից պարզվում է, որ նրա կասկածները շատ տեղին էին։ Ոչ մի բանն էլ տեղին չի, Անտարամ ջան։ Այս ամեն ինչը հավայի խոսակցություններ է ու հերթական մեծ մամեի մուդիլով կեքը։ Ոլը մի րոպե չփլ։ Ինչն է հավայի խոսակցություն։ Կարող է տատու բումաժնիկը չես վերցե, որ փախնես։ Այդ խանութում հազար հոգի մարդ եղել, սաղել նույն բանն են ասում։ Հայ լիպո ջան, բումաժնիկը վերցնել եմ, ախպեր ջան, արկած չեմ գալիս։ Բայց ես ինչ իմանայի, որ դա մեծ մամեի բումաժնիկն է։ Կասի դեմը կանգնած է, ախպեր ջան, մեկ էլ տենամ ոդներից դեմը բումաժնիկ անցած։ Ես էլ վեգալա։ Վերցրեցի՞ր։ Մի հատ հարցնեի դիմացդ կանգնած մեծ մամեին, թե արդյոք այդ բումաժնիկ կոչված իրանն է թե չէ։ Բայց ինչի համար հարցնեի, Անտարամ ջան, է։ Ես ձեր մեծ մամեի խասյատը շատ լավ գիտեմ, է։ Այդ բումաժնիկը, որ իրանն է չլներ, նախ դասելու էր իմնա։ Քասաֆա Մասալոն մեծ մամեի աչքը ուրիշի ապրանքին, ահա։ Բա ես աբուրով կնիկեմ, քեզ նման չեմ։
Աբրով կնիգը, փեշերի տակ մի մետր անց խանչալ չի պայ, աղբ է ճան։ Խավեղի սուսնը խասով։ Դուք ասում եք, ես է պատասխանում եմ, աղբ է ճան։ Հա, ու ասեմ ձեզ, ես ես անգամ շատ լուրջ եմ տրամադրված արդեն։ Բանը հասնելու է դիվան բաշում, դիմելու եմ դադարան, աղբ է ճան, բարոյական վնասի փոխադուցման համար։ Լսի ճպլ, Հայաստանում բարոյական վնասի փոխհատուցման մասին ոչ մի օրենք չկա, այնպես որ դու միջազգային դատարան դիմես։ Ո՞վ պետք էլի մինչև մագի ասամբլեա կդիմենք, աղբեր ջան։ Անձամբ այն Պիգեդոնին։ Պիգեդոն չի, Պանտիմունա։ Իո։ Հավա։ Դե որ դիմես, ասկանաս, չմոռանաս այդ դիմումի մեջ նշես, թե ոնց ես մեծ կնոջ դրամաբանակը գողացել ու խանութով մեկ փախել։ Հա, էլի ճպլ։ Ու եթե մտադրություն չուներ, ինչ էր տատի բումաժնիկը վերցրել սա խանութով մեկ փախնում, հա? Ես չէի փախնում, Լիպո ջան։ Դու չգիտես, է? Պրոստը մինչև իրանց այդ կասիմոդը կանգնելը, մի հատ ուրիշ մարդ էր կանգնած, աղբեր ջան։ Ինքը շուտ գնաց։ Ես էլ մտածեցի երևի այդ խեղճի բումաժնիկն, հա, դրա համար վեգալա ու վազմեի հետևից, որ իրան բռնեցնեմ հետ դամարը։ Լսի, հասկանաս։ Լոլո մի կարդա հա գլխներից։ Ոնց որ ասում են, ղալաթը արել ես, գոնե Անտոնի մեղքդ ու ներողություն խնդրի։ Չէ, Անտարամ ջան, ես ոչ մի մեղք էլ չեմ գործել ու չեմ պատրաստվում ոչ մեկից ներողություն խնդրել։ Այս ամեն ինչը ոնց որ ասում են, թյուրիմացության արդյունք է։ Հա դե իհարկե, քո մոտ միշտ տենց է։ Դու միշտ թյուրիմացության զոհ ես դառնում, չէ՞։ Այլի, տենց է որ կա, Լիպո ջան, տենց է որ կա, աղբեր։ Բախ չունենք էլի, աղբեր ջան, բախ չունենք, որ զորով չի։ Ես երևի ուղղի ցնցում եմ ստացել։ Տողանե ցնցումի ես իմանամ, քասաֆոտ, կեղտոտ լակոտ։ Հա, խնդրեմ աղբեր ջան։ Այս մարդը վիզա դրել ինձ վնաս տա։ Չէ, մամի, վնաս չեմ տալի։ Ինքան որ ասում եմ, ապրանքներդ հավաքի ու յալլաս թերից էլ սֆաթը չեմ ուզում տեսնեմ։ Յա, ես փաստորեն որոշել եք ինձ տնից հանեք շբրտեք դուրս, հա։ Անտարամ ջան, ես որ դու ձեն չես անում, նշանակում է մեծ մամեի ասածների հետ համաձայն ես, հա։ Փաստորեն որոշել եք ինձ հանեք շբրտեք, հա։ Էլ հերիք հակապիկություններ անես, ասկանաս։ Ոչ մեկը չի պատրաստում ես տնից քեզ դուրս վռնդի։ Ուղղակի ես թե մարդը ժամանակն է, որ դու ռոզի սիրտը սիրաշ, այս ու վերադառնաս ձեր տուն։ Առավել եւս, որ քո ներկայությունը մեր տանը լարվածություն առաջացնում։ Այդ մեծ մամեի ներկայությունը լարվածություն առաջացնում, ոչ թե իմ Անտարամ ջան։ Լարվես դու բիմոզը։ Ես ուզում եի իմ տունից հանի իմանում ես։ Էլը մի րոպե տատ։ Լսի ճպլ, ինձ որ մնար, ես չէի թողի դու ուստի մի վարկյան ավել մնաս։ Բայց քանի որ երկու օր ապրել ես, շնորհակալություն ասա ու վեշերդ հավաքի գնաս տեղից։ Բայց ռոզը ինձ տուն չի թողում մտնեմ, Լիպո։ Այո, մեզ ինչ, բայց դա քեզ բա։ Փաստորեն որոշել եք ինձ այս վիրավոր ջարդ ու խուրդ եղած վիճակում շբրտեք տնից դուրս, հա։ Այդքան է ձեր մարդկությունը, աղբեր ջան։ Որը ճպել գոնե դու մարդկությունից մի խոսա էլի։ Եկել ես երկու օր էս տունը մնացել ես, այստան հացը կերել ես, հլը մի հատ էլ տան անդամներին թալանում ես։ Ես ոչ մեկի դեր չեմ թալանել, աղբեր ջան։ Էլ մի գլխիս սարկեք։ Անտարամ ջան, գոնե մի հատ ձեն անի, այ ցավը տանեմ։ Լսի, հասկանաս։ Դու իմ բնավորությունը լավ գիտես։ Ես իմ տուն եկած հյուրին դուրս չեմ վռնդի տնից ու դրսում թողնեմ։ Շատ լավ։ Ի՞ է։ Բայց ո՞ր պետք է հասկանաս, որ եթե այսպես շարունակվի, կամ դու, կամ մեծ մամեն, միայն ծուին կբերեք ձեր գլխին, որ հետո մենք տակի չենք դուրս գա։ Էնպես որ ես քեզ խնդրում եմ, քո անձնական կյանքը կարգավորի։ Այստեղ նստելով ու այդ կյանքի ինքն իրան չի դասավորվի, հա՞։ Բարզա, աղբեր ջան, բարզա, այստեն ասմելի ավելևա մարդ ու աշկը դուրս գա, քան անունը։ Ինչա ժամանակին մի հատ դուրլակ էտ անունը կպցրեց վրես, իմ նման ազնիվ տղու վրեն, իմա սաղի աշկին գող ավազակ եմ էրև։ Գող ես, բա ինչ ես, գողից էլ են բատար ես, ձերը ճար ունեն ար, ես ամեն մոբել է, սեղան աթոր սաղ կտանի, ամեն կտանի։ Դու խոսա, խոսա, բարավ։ Դուլը գլխիդ գալիքը չգիտես։ Այ, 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 այ։ Դու երիկա, հա, քաշնազարություն անես, ճպլ։ Դ
Լավը լավը մտածի թե Ռոզիդ ոնց էս բարշելու, որովհետև վաղը ես մեր տնից քեզ դուրս եմ անելու։ Այսինքն ոնց անելու ես դուրս։ Այս էս ձեռիցդ գբռնեմ կշպրտեմ դուրս։ Մամի ջան, ես էլ քեզ կօգնեմ։ Բերակատնա։ Էս ամեն ինչը սենց չի մնալու, ախպեր ջան։ Էի գուց մուսոր, էս ամեն ինչը իմ ուզածով առնելու, ու այդ ժամանակ սաղդ փոշմանելու եք։ Առավել եւս դու մեծ մամ։ Վախացամ։ Լեգիս ջուր դարավ։ Էդ օրն է կգա, բարավ, հետ չմտածես։ Գնանք։ Դա դանգես։ Չասեցին։ Լավ։ Լավ ասեցին, մամի։ Էդիր, դա։ Սրանից է չվախենաս, հանկարծ ինչ-որ պրոբլեմ կլինի, ինձ կասես, արժի չէ։ Մամի, ենում շուննա, որ ես սրանից էլ վախանա։ Կոպալս կառնեմ, քելեն ծրիվ-ծրիվ կանեմ, իմանում ես, մեջից կհանեմ։ Դատ։ Ջանով։ Մի հատ բան եմ հարցնում, մոտդ իսկականից խանչալ ես պահում։ Օ՜, դու ո՞վ։ Ինչ ասեցի, Լիպո ջան, չլսեցիմ։ Ասում եմ, մոտդ իսկականից խանչալ ես պահում։ Հա՞։ Լավ, բարձր։ Եթե քո մոտ մի անգամ էլ այդպես լսողության կորուստ առաջացավ, ուրեմն ճպելը ճիշտ էր ասում։ Ինչ բան ասեցի, Լիպո, չլսեցիմ։ Չէ, դատ, չէ, սյո։ Դե ես գնամ։ Գնամ, մեջ չորթ խփեմ։ Գնա, դու շառ ես։ Ինչ եմ շարեմ։ Այս նորից սկսել լսել դա։ Ինչ։ Այդ լավ, բարձր, գնա։ Գնա մեջ չորթ խփեմ։ Գնա, դու շարու ես, գնա։ Ալո։ Բարև ապեր։ Ես Լիպոյի հետ եմ ուզում խոսալ։ Հա, Լիպոնա։ Լիպո ջան, անունս Գևորգ է։ Ինձ համար էդ հիվանդանոցից են տվել, ճիշտն ասած, մի քանի օր առաջ սկորիով ձեր բրիգադը իմ մոտիկներից մեկին հիվանդանոց էր տարել։ Ճիշտ է, իմ այնքը դուրս է գրվել, բայց իր բողոքներ ունի, կուզեի մի հատ նայեր։ Ես ջան, եթե իրան լավ չի զգում, ավել ճիշտ կլինի տանեք հիվանդանոց, որտեղ նորմալ հետազոտեն։ Անկեղծ ասած, որոշել էինք տանենք, բայց չի համաձայնվում, քանի որ առաջին անգամ եկել էր, միանգամից ջոգել էր, թե խնդիր ինչու՞ է կայանում, կարճ ասած մենակ քեզ ա վստահում։ Ցավը տանեմ, եթե դժվար չի, արի մի հատ նայի, հետո եթե դրա կարիքը լինի, կասես, որ իրան որ պետք է տանել հիվանդանոց։ Իսկ հիվանդի անունն ի՞նչ է։ Արմեն ապել։ Արմեն, ինչ-որպես մարդու չեմ հիշում, բայց դա լավ իրական չի այդքան։ Իսկ որտեղ ապեր, հասցեն ասա, ես կգամ։ Հա, հասկացա։ Լավ, ընկեր, ես կգամ շենքի մոտ, կզանգեմ, ինձ կդիմավորեք, լավ։ Լավ, Լիպո ջան։ Դե գիտես, մենք էլ պարտքի տակ չենք մնա։ Եվա։ Ո՞նց էր, Սարո ջան։ Լավ էր, ցավը տան։ Հեսա որ այդ հարիֆը գա, հա, լավ տփեք թող խելքը գլուխը հավքի, հա։ Լավ, Սարո ջան, լավ։ Իսկ իրան պետք է ասել, թե ինչի համար է ծեց ուտում։ Չէ, այ աղբեր, դες բան չանեք։ Ինքը չպետք է կասկածի, որ ես էս գործի մեջ կամ։ Դաժե կարակ մի հատ պահիտակ ասենք, որ յանեմ ինքը ծեց ա ուտում, որտեղ իր հիվանդներից մեկին լավ չի բուժել, էլի։ Եղավ։ Ո՞նց ասես, Սարո ջան։ Դե եղավ, ցավը տանեմ, որ գործը պրծնում եք, մի հատ ծնգստում եք ինձ։ Ես գնամ, մի քիչ գործեր ունեմ, իրի գունը կտենեմ։ Լավ, Սարո ջան, լավ է, Սարո ջան։ Ինչ է գրեմ։ Խնդրում եմ չան հանգստացնել, մեզ մոտ ընդմիջում է։ Եէ։ Ժամը 5-ն է, սրանց մոտ հլը պերերի վախ, բերջան։ Արեք։ Ոչ իչ։
Նայ մեզ սրան, աղտեր ճանը, հետո էլ ասմա փողջունեմ, ծավը տանեմ, բայց փողելը աչուձախ ծպնումա, լայախ չի անում հազարանոցներ էր ջևը պայի, դարագնակցիմ. Նա, էղավ աղտեր ճան, էղավ. Շեղջան, չես պատկերասին, թե ինչ հաճիրքով եմ գալիս աշխատանքի։ Ինչ հավով, թե ձերքել չի աշխատում ես տեղ։ Անկեղծ որ լինենք, ես հիմա մեծ բավականություն եմ ստանում իմ աշխատանքից, իսկ առաջ նույնիսկ չէի ուզում գայի։ Բա ես ինչ բավականություն եմ ստանում քեզ հետ աշխատելուց առաջ։ Առաջ որ աշխատանքի անում տալիս են, չէ՞ շոկ էի ստանում։ Իսկ հիմա առաջուց վերեմ կերում ու վազելով աշխատանքի։ Լավ անել չէ, ռեկավար անել։ Իհարկե։ Եվ ես որպես այս օֆիսի տնօրեն որոշել եմ նանաճան այստեղ ամեն ինչ փոխել, ամեն ինչ։ Այստեղ այդ ճպլի հետ կնանքան պետք չերևա։ Իսկ աշխատավարձս կարող եք բարձրացնել, հա։ Մամոս նարաժան, ինչ կարա աշխատավարձը։ Օրավարձով եմ ստանում, 1000 դրամ, պատափողա։ Այս օրվանից աշխատավարձը դարձնում ենք 5000 դրամ։ Լուրջ։ Վայ, նարաժան, իմ ասաս նասոցը գիտես, ես իմ աշխատողների մասին մտածում եմ։ Ներսի Շենջան։ Դա, ուրեմն դու սենց ես, աչխադում, սերոշ տղա, կո բանի գործյանն է, առավոտի ձիրիկուն շամպայն, գինի խմելն է, ու նանարի մաժմժելն է, ու էդ հերիք չի աղպեր ճան, իմա էլ իմ ուրոզի փողերը որոշել ես կամուն դաս, դե իմա տես թե ես կո գրխինի ինչ ոյն եմ դնել, բարազի կյադա։ Համենք, իմ ու կոգ ենացը։ Համենք։ Կյանք, ես կեզ սիրում եմ եվ որպես մարդ, եվ որպես կին։ Գիտես, հիմա որ արդել է ճապելը էստեղ չի ու այսպես ասած մեզ չի կարա խանգարի, ես մատացում եմ, որ ժամանակը չի արդյոք փորձենք ավելի խորացնել մեր հարաբերությունները։ Փորձենք, խորացնենք։ Շևջան, ճիշտն ասած, հանկարծ չմտածեք, որ ես ձեր խոսքերի վրա կասկածում եմ, խնդրում եմ, բայց որ ես էլ հանգիստ լինեմ, դուք էլ հանգիստ լինեք, կխնդրեի, որ մի գրություն գրեիք, որ չմոռանայիք, թե ինչքան աշխատավարձ պիտի տաք ինձ, տաք մի հատ սիրուն ստորագրեիք, լավ։ Նարա ջան, հենց հիմա ստեմյով գրություն գրեմ։ Գրեք։ Ինչ եմ գրում։ Ես։ Ես։ Սերգեյ։ Բախտասյանս։ Իմ աշխատակցուհի նանար։ Նանար ջան, ազգանում էդ ոնց էր։ Ոա, պետիկյան։ Ոա, ես ինչ լավ ազգանում, նանար պետիկյանին, ամսեկան նշանակում եմ 150,000, 150,000, ձեր ժամ աշխատավացան։ Լավ։ Շատ լավ, բայց մի խնդրանք էր ունե, եթե իհարկե կարելի է։ Այդ պրոբլեմ չունես նարա ջան, ասա։ Շևջան, ճիշտն ասած, իմ մորաքույրը շատ պարկեշտ կին է, համեստ, ինձ ա քաշել, դե ես էլ իրանում պիտի քաշել, բայց խեղճկինը աշխատանք չունի, ու ասեմ ձեզ, բարձրագույն կրթություն ունի, տեխնիկում ա ավարտել, հա, ֆինանսներից լավ գլուխահանում իդեպ, ու ձեզ կարեր օգներ էլի։ Ճիշտ է նանա ջան, բայց մենք իրան որպես ինչ ընդունենք աշխատանքի։ Վայ, որպես խորհրդական ձեզ, ինչի ձեզ վայր չի։ Ճիշտ է, մեզ խորհրդականներ պետք են։
Խորհրդական։ Ուրիշ։ Հոպարս էլ շատ լավ մեքենա է վարում ու կարար ձեզ մոտ վարորդ աշխատեր։ Ա՞։ Ճիշտն ասած, ես միշտ ուզել եմ ձեզ զգուշացնեմ, բայց մի տեսակ անհարմար եմ զգացել, Շեֆ ջան։ Ձեզ նման գեղեցիկ։ Չէ, անկեղծ եմ ասում, վայրչակազմ ու այդ մակարդակի մարդում վայր չի, որ ծառայողական մեքենան ինքը վարի։ Ինքն էլ թող գա ձեզ մոտ վարորդ աշխատի։ Էդ էլ ճիշտ ես ասում, գիտես։ Եղավ, պրոբլեմ չկա, հոպարդ էլ աշխատեց։ Շատ, շատ մերսի։ Հա, հիմա նրանց մասին էլ գրեմ, թե։ Հա, էլի, գրեք, որ ես հանգիստ լինեմ։ Վայ, բայց դու ինչ դանարն ես, լավ, գրեցինք։ Խորհրդական։ Վարորդ։ Եսքո վերջն ա, Սերոշ, դու քաշվար աղբեր։ Դոդ է վեգալ հերախոսը դեն է աղջի։ Ալո։ Ինչու չես վեգալում հերախոսը դեղ աղջի։ Ասկանաս։ Հե։ Հաո զահրմար քեզ։ Էդ ինձ ձև ես հետս խոսում, աղջի։ Քեզան է թուրտվել ինձ հետ ձևի խոսես։ Համեր ինչ է զանգում ինձ։ Դոդ է հերիքա նվնվաս այդ կնիկ է։ Դուններս կանդվում անգելես ձևականությունների հետևի ձարա։ Ոստե դուններս կանդվում է, չո լուրջ բան է պատահել։ Սրանից լուրջ էլ չի լում, Չեմ հասկանում, ինչ ես խոսում, հասկանաս։ Չես հասկանում, արի լոմբարդ ամեն ինչ աչքովդ կդենաս, կհասկանաս։ Լսի, հասկանաս, կարող էլի բան ես մոգոնել, որ աչքից բարձրանաս, հա՞։ Ոչի այդ ցավը տանեմ։ Ստեղ խոսքը լուրջ թվերի մասին է գնում, Ռոզա, իմ ու քո հարաբերությունների հետ, այդ հեշ կապ չունի։ Դու հիմա որտեղ ես։ Ընկերուս մոտ եմ, աշխատանքի վայրում իրա։ Դե հիմա այդ ամեն ինչը թողում ես։ Ու գյուլի պես թռնում ես լոմբարդ եղավ, քանի իրանք ստեղ են, գաս որ տեղում բռնցնես։ Ես կգամ ասկանաս, բայց եթե հանկարծ պարզվի, որ քո այդ հերթական կեղտոտ խաղերն են Սերոժին աչքիցս գցելու համար, ինձանից չնեղանաս։ Դո Սերոժի հերները անիծած քոնն է, հետ այ կնիկ է։ Լսի, այլանդակ, էդ ինձ ձևով ես հետս խոսում, քեզ ամեն թույլ տվել։ Ես որ եկա այդտեղ, քեզ համար շատ վատ կլինի, հասկացար։ Հալավ, հասկացան, կներես, շուտ արա, պրծի։ Եղավ, գալիս եմ։ Դավայ, դավայ, ներխմի Սերոշ ջան ինչքան կարաս, ստամոքսըդ լծրա, որովհետև ես շատ շուտով սոված շան նման ֆրֆրալու ես, ու ոչ մեկը քեզ մի կտոր հաց չի տալու։ Սպասի աղբեր, հարիկը միած սրա բլոգնոդը նայենք, դնանք ինչ նպատակներ ունեն Լոմբարդիս հետ կապված։ Բարև ձեզ։ Բարև աղբեր ջան, ինչ հարցով ես եկել։ Սփողապետ, ես կարող եմ տնօրին հետ խոսել։ Լենատորը քաշի նստի կասեմ։ Մերսի։ Ընտրեմ։ Ուրեմն տնօրինը զբաղված է, բայց ես քեզ հետաքրող սաղ հարցերի պատասխանը կարամ տամ։ Ես իրա օգնականն եմ։ Ուրախ եմ։ Ասալսի մեկ։ Ուրեմն այսպես։ Այստեղ իմ բնակարանի սեփականաշնորհման վկայականն է ու տամ բոլոր գրանցված անդամների համաձայնագիրը։ Տունը քաղաքի կենտրոնում է։ Երեք սենյականոց բնակարան է, բայց ինձ $20,000 փող է պետք։ Պրոբլեմ չունես, աղբեր ջան։ Իսկ դու
տեղյակ ես մեր տոգոսադրույքերից։ Իսկ ինչքան է ձեր ամսական տոգոսադրույքը։ 50% աղբեր ջան։ Ինչքան։ Ասում եմ 50%, ինչ ես գոռում։ Չհասկացա։ Ես ուզում եք միանգամից հարստանաք, ոթալան չի։ Հանանա, բա ինչ ա ցավը տանեմ։ Չհասկացա։ Ինչ կա չհասկանալու։ Հեսա կբացադրեմ։ Ուրեմն հմիգվա տնորեն ես լոմբարդի, որ նշանակել են։ Մի հատ ահավոր տիպա ցավը տանեմ։ Այն որ ասում են ասեղ մաշկող է, այ դի տոշնի իր մասին են ասում։ Հարալ չէր առաջվա տնորենին։ Ախպեր սաղ կլենները այ սենց գո գնում էին, բայց ես մեկը հեչ մարդ չի, թալանում է մարդկանց, թալանում։ Ես հենց հիմա կգնամ տնորենին երեսին կասեմ, ինչ իր մասին ես մտածում եմ։ Հələ սպասի ախպեր ջան։ Նստի։ Աս հիմա դու որ գնաս դրան ասես, չասես, նույն հաշիվն է, նույն դուրրակն է, բան չի հասկանա։ Եթե դու ուզում ես մի բան արածնես, ախպեր ջան, ավելի լավ է ես լոմբարդի տիրոջ հետ խոսաս, որ ինքը միջոցներ ձեռնարկի։ Իսկ դուք ինչի՞ չեք ասում։ Դոմեզով ա մարդ ատեղ դնեմ, այ ցավը տանեմ։ Մենք էստեղ սովորական շարքային աշխատող ենք։ Իսկ ես ո՞նց կարամ տեսնեմ լոմբարդի տիրոջը։ Հեռախոսի համարը տամ, զանգի խոսա այդ ցավը տանեմ։ Բողոքը թայտնի։ Այ որ մի քանի հատ sense կոնման լավ տղեր կզանգեն, բողոքեն։ Այդ տնորենին կբռնեն վզից ու կշբրդեն դուրս։ Տվեք հեռախոսի համարը։ Տամ ախպերս, աշկից վրա ցավը տանեմ։ Խնդրեմ ախպեր ջան, առնում է Ռոզայա, կարա զանգես արխային, հետը խոսաս։ Հա, իրան կասես, որ եկել ես տնորենի մոտ, ինքներ քեզ սենց բարձր տոգոսադրույթ է ասել ախպեր։ Հա, իմ անունն էլ չտասենի, թե չէ ինձ է կհանեն, կշբրդեն դուրս։ Անհոգ եղի, չեմ տա։ Ստեսություն։ Հաջողություն։ Հաջողություն ախպեր։ Այս է արդեն կովերջն ասելոշի։ Ռոզը բռնելու է ու։ Ինչ այն ավախներ, ատիկ կվերնի։ Ես ինչն եմ։ Ալո։ Ալի բջո։ Հա, բջո, ես հիմա շենքի առաջն եմ, դիմավոր եք, հա։ Լիպո ջան, մտի մուտք, հեսա կիշնեմ քեզ կդիմավորեմ։ Լավ, եղա, եղա։ Տեք հաջորդ սերիայում։ Լսեք, մի հատ նորմալ բան ասեք, բան հասկանամ, ոչինչ չեմ հասկանում։ Բանը նրանում է Տիկին, որ ձեր նոր տնորենը աստղաբաշխական գումարներ է պահանջում իր տված գումարի դիմաց։ 50%։ 50%։ Կանյոս։ Ահա։ Էլ լիպոս չի մտավ զիտայս տուն։ Այն ի՞նչ անեք, որ մտա։ Այսօր իշքան գիտեմ, պետք է հետար, որ երեխուն բերեր։ Սիրտս լավ բան չի գուշակում, կանյոս։ Արի մեկ քիչ սպասանք, էլի։